Lala. Lala. Lala, Miki, chama na conhecência da salão. Lala, gidem, tu ești ca asta, ca asta, ce? Asta. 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 Da, la șat martic e nu zâmuris. Asem, bătiez, uzmem mena chez asta. U, șut vanită iese, ban nu zâm, băt, es verci canioră, aveli șate nu zâm. Asta. Da, la... Pentru un ciști ascați. U, iete, parme, ce lini? Ես կարող եմ ինքնասպանություն գործել։ Ո՞նց։ Ես 9-րդ հարկից իսկը կգցեմ։ Այ, դու որ հարկում ես ապրում։ 3-րդ։ Բախտը բերելա։ Լալա, լալա, դու ինչ ճիշտ հասկացի։ Հա։ Մենակ ինձ ասա, մարդու չեմ ասի ասա։ Ու այդ բանը պիտի լինի։ Հենց այսօր։ Ու հենց ստեղ։ Ստեղ։ Ո՞նց։ Լալա, ասեմ։ Չէ, լուրջ, ասեմ։ Դանդաղ ասեմ։ Ինձ խոստացի, որ ինձ ճիշտ կհասկանաս։ Լալա, շատ եմ խնդրում, ինձ ճիշտ հասկացի։ Ես այսօր որոշել եմ հենց այսօր, հենց այս երեկո, հենց այստեղ, հենց շեֆին եմ ասել, պիտի լինի այդ բանը։ Շեֆին ինչ ես ասել։ Բայց շեֆը պիտի թողի, որ այդ բանը լինի։ Ո՞նց։ Գրավոր։ Լալա, ինչ ես հասկանում դու։ Լալա, ես այս մի հուզվի ցավ տան, ասի։ Լալա, այսօր որոշել եմ ես։ Այս շեֆին ասել եմ։ Ես այսօր երեկոյան պետք է երկեմ։ Լալա։ Սակոյի բանակի քեֆին ես եմ երկել, լալա։ Լալա, լավ է ստացվում իմոտ, լալա։ Մի կոտ գնա կողքից։ Չի։ Դից։ Ասի չէ, դու ինչ ես հասկանում։ Գնացում եմ։ Takım artık desek. Yer ki çakal kıstarlar. Aşo can bunu zenas yer ki lindi matara duruz batık tovnem gişire. Ne hatta lindi samar yer ki ha?